եմ ասում։ Այսինքն, եթե կա ամրագրված իրավունք, ուրեմն իսկ արցախահայության համար կա իրավունք, ինչպես նաև աշխարհի ցանկացած վայրում, դա մարդու իրավունքների բլոկի մաս է որպես այդպիսին, հավաքական իրավունքը, այդ թվում իր ճակատագիրը որոշելու, էս անելու, այն անելու, որ հետո բոլոր փաստաթղթավորումներով գալիս է հասնում է ինքնորոշման իրավունք ասվածին։ Այսինքն սա իրավունք է։ Այսինքն չի կարա Ադրբեջանը կարծիք արտահայտի իրավունքը սահմանափակելու վերաբերյալ, իրավունքից զրկելու վերաբերյալ, կարա բանակցի ցանկացած նյուանս, կարա հասկանա, որ այդ ինչ որ ձևով դա կյանքի կոչման ճանապարհային քարտեզ ունենա, ինչ ձևով ունենա, բայց ոչ սահմանափակի։ Հիմա հետևաբար դրվում էր միանգամից խնդիր, որ մենք իրավունքի պաշտպանության գծից հետ քայլ ենք անում, ասում ենք, գիտեք, եթե դա իր ժողովրդի համար ընդունելի չի, ուրեմն այս իրավունքը, դե ես իմ կարելի է միգուցե վերանայել, հա, սենց է ստացվում։